ԱՄՆ-ի պետքարտուղար Ջոն Քերրին հայտարարել է, թե Միացյալ Նահանգները պատրաստվում է 75 միլիոն դոլարի լրացուցիչ աջակցություն տրամադրել Պաղեստինում ճանապարհային և կրթական ենթակառուցվածքների բարելավման նպատակով։ Այս մասին Քերրին խոսել է Բեթլեհեմում Պաղեստինի ղեկավար Մահմուդ Աբասի հետ ունեցած հանդիպումից հետո։ Այսպիսով ամերիկյան ֆինանսական աջակցությունը Պաղեստինին անցնելու է 100 միլիոն դոլարի սահմանագիծը։ Ի դեպ, մինչ պաղեստինցի պաշտոնյաների հետ հանդիպումը Քերրին ընդունել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն Երուսաղեմում։ Նյու Ջերսիի նահանգում հոկտեմբերի 5-ին կայացած նահանգապետի ընտրություններում հաղթող է ճանաչվել նահանգի գործող ղեկավար հանրապետական Քրիս Քրիստին, ով համարվում է այս կուսակցության հնարավոր նախագահի թեկնածուն 2016 թվականի ընտրությունների ընթացքում։ Զուգահեռաբար դեմոկրատական կուսակցությունից քաղաքապետ ունի նաև հարևան Նյու Յորքը, որի բնակչության մեծամասնությունը դեմոկրատական կուսակցության համակիր է համարվում, սակայն որտեղ 1980 թվականից ի վեր քաղաքապետի պաշտոնում հանրապետականներ են եղել։ Այստեղ միլիարդատեր Մայքլ Բլումբերգին քաղաքապետի պաշտոնում փոխարինելու է Բիլ դե Բլասիոն։ Նոր նահանգապետ ունի նաև Վաշինգտոնի սահմանակից Վիրջինիայի նահանգը, որտեղ դեմոկրատները տոնում են Թերի Մքալիֆի հաղթանակը։ ԱՄՆ-ի կրթության նախարար Արնե Դանկանը այցելել է Հայթիի մայրաքաղաք Port-au-Prince, որտեղ Միացյալ Նահանգները նախատեսում են լրացուցիչ աջակցություն տրամադրել կրթության ոլորտին։ Աշխարհի աղքատագույն երկրներից համարվող Հայթիում ամերիկացի պաշտոնյան այցելել է դպրոցներ, ցանոթացել հանրակրթության ոլորտում առկա խնդիրներին։ Դանկանի խոսքերով, Միացյալ Նահանգների զարգացման միջազգային գործակալությունը նախատեսում է 15 միլիոն դոլարի աջակցություն տրամադրել Հայթիի դպրոցներին, որտեղ այս պահին կրթություն ստանալու հնարավորությունն են դպրոցահասակ երեխաների կեսը միայն։ Մակի տվյալների համաձայն Հայթիի բնակչության շուրջ 50%-ը տարաճանաչության խնդիր ունի։